առաջին ծրագիրը շարունակում է, եւս մեկ անգամ ողջունենք մեր հերոստատի Տողին, այո, ստաղավորային փոփոխություն եղավ մեր մոտ, Արսեն Գրիգորյանին իր սաների հետ դեռ մենք ընդունենք, ամբողջ եթերի ընթացքում խոսում ենք այսօր Արսեն Գրիգորյանի հետ, իր սաների հետ միասին, որտեղ ամսի 27-ին սպասում է շատ հետաքրքիր զիլ համերգ, իսկ հիմա ցենց թեման փոխում ենք, լրիվ ուրիշ թույլ թեմա, գնացինք։ Այո։ Եվ այսպես շատ էլի շատ հավես թեմայի մասին ենք զրուցելու, ինքը շատ այս ամենը փոխել է մեր քաղաքը, մեր իրականությունը, մեր կյանքը, իսկ թե ինչի մասին է խոսքը, ես իհարկե ներկասնեմ մեր հյուրին, որից հետո արդեն թեմայի մասին։ Մեր տաղավարում է Երևան Ռայդի հիմնադիր Ալբերտ Մանուկյանը, բարի լույս։ Բարի լույս։ Դե արդեն հասկացանք, ինչի մասին։ Իսկ հայերենի համար սեղմում ենք մեկ, սիրելի հերոստատուն, որ ձեր համար այլ ավելի հասկանալի լինի։ Մեր քաղաքում, երբ որ դուք տեսնում եք այն գժական կանաչ հեծանիվները, այս սկուտերները, որոնցից դուք օգտվում եք, որ ժամը գիշերը երկուսին նայում ես, հերվում ինչ-որ 5-6 հատ սենց լուսավառվում ու մի 6-7 հոգի սենց ամբողջ քաղաքի մեջ լռություն է, չէ՞, դե պատկերացնում եք, այսպես սենց ձեներ ա գալիս ու մի 6-7 հոգի այսպես իջնում են։ Արագանցնում։ Այո, ու առանձնատուկ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր որ վերաբերվում են այդ ամենի խնամքով, մարդավարի, եւ այն որ գոհ են լինում։ Ու ինչի շնորհիվ հենց այս մարտիկ են գող լինում եւ այլ ավելի են ոգևորվում, որ մաքսիմալ ավելի շատ պետք է անեն։ Ճիշտ եմ թե չէ։ Միանշանակ։ Այո, հասկանանք, շատ են փչացնում սարքերը, թե էլ չէ։ Երևան Ռայդի սկսեցին 2019 թվականին, օգոստոս ամսվանից, ու սկզբում շատ դժվար էր։ Մենտալիտետը ու մարդկանց հասկացնելը ոնց պետք է օգտվես, ավելի խնամքով օգտվես, չջարդես եւ այլն։ Սկզբի տարիներին շատ-շատ էր, հիմա բարեբախտաբար ավելի քիչ է։ Համեմատության համար այլ երկրների դեռ շատ է։ Այսինքն փորձում ենք պայքարել, փորձում ենք սովորացնել, միշտ չի որ ստացվում։ Այսինքն դեռ շատ-շատ-շատ անելիք ունենք, հա, որ այն նպատակը, այն ինչի համար որ այսքան աշխատում եք հայավարի, հա, մի հատ բառ օգտագործեմ, ոչ եթերային, վիզեք դնում, այն իր մաքսիմալ 100%-անոց արդյունքին հասնելու համար դեռ շատ ունենք հացոպանիր ուտելու։ Դա գերխնդիրը չի իրականում, սովորացնել մենակ, գերխնդիրը իրականում համակարգային է, ոնց կարանք անենք, որ ամբողջ քաղաքը ադապտացվի այլընտրանքային փոխադրամիջոցներին։ Այստեղ հարցը հեծանիվներն ու սկուտերները չեն, կարող լինեն էլեկտրական հեծանիվներ, էլեկտրական մոպեդներ, էլեկտրական մեքենաներ, փոքր։ Ոնց անենք, որ Երևան քաղաքը, որը շատ-շատ լավ ադապտացված, այնպես փոքր է, ինքը կոմպակտ քաղաք է, ոնց անենք, որ այդ այլընտրանքային փոխադրամիջոցը հասանելի լինի բոլորին ու ճիշտ ձևով։ Ու ոնց անենք, որ ազդենք ինֆրաստրուկտուրայի փոփոխությանը նույնպես։ Շատ լավ, եթե թույլ կտաք, եկեք մի քիչ հետ գնանք։ Ինձ շատ հետաքրքիր է, արդյոք այլ երկրում այս ամենը տեսնելով դուք ոգևորվեցիք եւ որոշեցիք Երևանում, Հայաստանում այդ ամենը անել, թե այլ ինչ որ կետ է կան, հա, կամ ով օգնեց ձեր իդեայի ընկերներ, որ ասեց այո, պիտի անենք։ Միտքը առաջացել 2018 թվականի ամռանը։ Ես այտենց 8 տարի ցավոք սրտի ապրել եմ Նյու Յորքում ու հայրենիքից դուրս ու այդ process-ի ընթացքում այնտեղ օգտագործում էինք, իհարկե այնտեղ մի քիչ մոդելը այլ էր, եւ երբ որ առաջ անգամ եղա Տեքսաս նահանգում ու Հյուստոնում, տեսա թե ոնց կարելի է շատ հեշտ ադապտացնել ավելի քիչ ֆինանսով, այդ միտքը առաջացա, որ կարելի է նաեւ Երևանում անել։ Մի քիչ առաջ անցնեմ, որտեվ ինստումը մեր ուղդիրները նաև դուք չեք իմանա, Երևան Ռայդը իրականում իր հիմնական անունը կամպանիայի կոչվում է Անիվ, անվանումը Անիվա, ու մենք գործում ենք իրական ոչ թե համենակ Հայաստանում, այլ 5 երկրներում, ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում 5 նահանգում, ինչպես նաև ունենք ամենամեծ մեր նահանգներից մեկում, այսպես ասած Բուենոս Այրեսում, Արգենտինայում, որտեղ մեծ հայություն կա, ուտենց ունենք Եգիպտոսում, ունենք Դուբայում, ունենք Եվրոպայի մի քանի քաղաքներում, այսինքն ինքը մեծ մի հատ պլատֆորմա, որը հնարավորություն է տալի մեր նման քաղաքներին, Երևանի նման, սկսեն իրենց բիզնեսը հենց այս ոլորտում, այսինքն ոչ միայն ոգևորվել են, այլ նաև փորձել են նույն այդ փորձը նաև հանել դուրս։ Ես ճիշտ եմ հիշում, առաջինը սկսեցինք հենց հեծանիվներից քաղաքում, միայն առաջինը հեծանիվները հայտնվեցին, դա ինչ որ sense փորձնական առաջին քայլներ, հասկանանք ռեակցիան ինչպես են կալվում, ոնց են աշխատում, հետո նոր սկուտերները մտան, ճիշտ եմ թե չէ։ Չէ, միանշանակ, նո մի քանի ֆակտոր կա, ամենամեծ ֆակտորներից մեկը, որ սկզբում փորձարկեինք ավելի քիչ ֆինանսով ու փորձենք մարդկանց ոնց որ սովորացնենք, ի տարբերություն սկուտերների հեծանիվները մոտ 3 անգամ էժան են ու ավելի հեշտ է իրանց առօրյան պահելը, քանի որ իրանք հոսանքով չեն եւ այլն եւ այլն։ Այս պահի դրությամբ մենք սկսել ենք 150 հեծանիվով 2019 թվականին, այս պահին ունենք մոտ 1400 device քաղաքում։
թույն։ Ու նպատակն այլ ավելի շատ ասնել, իհարկե ինֆրաստրուկտուրայի զարգացման հետ զուգընթաց։ Հիմա ամենակարևոր հարցը է սարումով երևի մեր քաղաքի հետ կապված, դա առանցին գոտի ունենալն է։ Դա հնարավոր է մոտակա ժամանակները, դուք ոնց եք մտածում մեր երկրում իրագործել, թե դեռ երկար ժամանակ այսպես կամ մեքենաների համար երթևեկելի գոտով են շարժվելու կամ հետիոտնի համար։ Իմ խորին համոզմամբ, ասենց մի բան կասեմ, հավի ու ձվի պատմությունն է, երբ որ այն ժամանակ խոսում էինք քաղաքապետարանի հետ, ասում էինք, ասենց հավես պրոյեկտ ենք ուզում անենք, ասում են, դե քաղաքը դեռ շուտ է դրա համար մտածել, որտեղ մարդիկ չեն վարում ու իրավացի են ինչ-որ տեղ։ Հիմա արդեն վարում են։ Պետք է ավելի շատ վարեն, ու ոնց որ ասում են հարց առաջանում, երբ արդեն վարում են ու արդեն կա պահանջարկը, ոնց անենք, որ եթե ավելի հեշտացնենք լայն մարդկանց համար, մասաների։ Հիմա ամենամեծ խնդիրը ոնց է, ոնց սկսենք անելը։ Այստեղ հարցը ինչի կանեն, թե չեն անի։ Իմ համար այդ հարցը արդեն հարց չի, ասին հաստատ անելու ենք, բայց ինչ քայլերով ենք անելու, ինչքան ենք մեզանից կտրելու, պայմանական օրինակ մի ճանապարհ ավելի փոքրացնելու ավտոմեքենայի համար եւ տալու հետի արդեն թե հետիոտնին, թե սկուտերով գնացողին եւ այլն։ Ու միանշանակ մեր Երևանի փոքր կենտրոնը ֆանտաստիկ տեղ է այդ իրագործելու համար, որտեղ հիմնականում մեր փոխադրվելը կենտրոնում է շատ ժամանակ անում, մի 70% ասենց ասեմ շարժի։ Ու ինքը ինքան փոքր է, որ միտեղից միշտեղ է սկուտերով կարող 15 րոպեն հասնես։ Քո սեփական էլեկտրական հեծանով կարևոր չի օգտվես ամբողջ Երևան ռայլից, ու հենց այդ է հիմքը, հիմնասյունը, որ պետք է օգտվի քաղաքապետան ու մենակ փորձի զարգացնի։ Ես հիմա փոքրիկ մի բան եմ ուզում ասել, իմ ընկերներից մեկը անունը չեմ տա, ուրեմն ակումբում ենք աշխատում ու այնպես է ստացվել, որ նա մի օրվա ընթացքում երկու ակումբում է աշխատում եւ պետք է այս ակումբից այն ակումբը գնա եւ մեքենա ունի իհարկե, օքեյ, բայց քանի որ չի հասցնում, ինքը մի ակումբից մյուս ակումբը սկուտերով գալիս է, կանգնացնում է, պահում է, չի թողնում ոչ մեկ վերցնի, արագ երկում է, այդ վճարում արմը, ինչքան է ժամանակը, որ հնարավոր էր պահել ինքը։ Անընդհատ կարաս պահես, մինչև 15 րոպե, հա։ Մինչև 15 րոպե պահում է, 3 երկ երկում է, նորից էլ նստում, բարձրանում է վերև, նույնն է այնտեղ անում, նորից էլ սկուտերը թողնում, միշտում գալիս է։ Եվ սենց եւս մի կոչ հա ու կտրում հեռուստատի տողին եմ ուզում դիմել, շատ խմբերում, Facebook-ում մենք նկատում ենք, երբ որ վարորդներ կամ ինչ որ անհատներ դժգոհում բողոքում են այ մարկացից, ովքեր որ օգտվում են սկուտերից, որովհետև շատ վտանգավոր բաներ են անում երթևեկությանը վերաբերող, ու ավտոմատ ստացվում է այնպես, որ այն մարդիկ, ովքեր այդ սխալները անում են, դա մենք հայաբերը սիրում ենք, չէ՞, ամեն ինչ պիտի բողոքենք, այն ինչ որ իրենք սխալանում են, հասցեն վիրավորանքների ու մեղադրանքների գնումա դեպի ձեր կողմ, բայց չեն հասկանում, որ դուք լավ գաղափարի հեղինակն եք, մեր քաղաքը էլ ավելի գժական եք դարձրել ու թե տուրիստների, թե մեր համար ամենաթույն պայմաններն եք ստեղծում այս առումով, իրենց սխալների պատճառով ամբողջությամբ այլ խոսակցություն է ստեղծում եւ առաջանում է հարց, որ անիմաստ էին մեր քաղաքում այդ սկուտերներն ու հեծանիվները։ Ձեր խորհուրդը, չգիտեմ, կոչը, հորդորը, ովքեր որ օգտվում են, հա, սկուտերներից, ինչ է պետք ասել, ինչ է պետք իմանալ, ինչ պետք չէ չանել առասարակ։ Շատ լավ։ Նա իրականում նայելով միջազգային փորձը ու Հայաստանից, ասենք ասեմ, նույն փուլերով ենք անցնում, այսինքն ոչ լավն ենք, ոչ վատը։ Իրականում բողոքողները կան, վատ քշողները կան, լավ քշողները կան, ու ստեղ պետք է հասկանանք ոնց են կարա խաղում այդ ամենիցից խնդիրները, ոնց են կարողանում դա վերլուծել։ Միանշանակ խնդրեմ, որ եթե մինչև 16 տարեկան չկաք, չվարեք, դա ամենակարևոր բաներից մեկն է, ֆակտորներից։ Իհարկե տեսնում եմ փոքր երեխեք, որ վարում են ու անհամեմատ ավելի լավ են վարում, քան թե մեծերը, բայց դա ամենամեծ խնդիրն է, ու երկրորդը ես կասեմ, որ վարորդները, օրինակ ես անձամբ լինելով վարորդ, ես Հայաստանում երբ որ ապրում եի, չգիտեմ, որ հեծանվորդը ունի նույն լրիվ իրավունքները, ինչ որ ավտոմեքենան։ Այսինքն դու իրան պետք է լրիվին այն իր, ասում եմ, տարածքը տաս, նույն ինչ որ ավտոմեքենան։ Իսկ երբ որ նայում է սկուտերները գնում են, ավտոները նայում են, ոնց որ ինքը պրոստը մարդը քայլում է, պետք է իրան շրջանցեն, միշտ չէ, որ պետք է տենց անես, պարզ է, իրավիճակից ելնելով կարաս անցնես, դա երևի վարորդների բանն է, որ պետք է փորձենք անընդհատ բացատրենք ոնց պետք է վարեն, ու ամենակարևորը, եթե հնարավորություն ունեք վարեք փողոցում, այսինքն ավտոները մի հատ հետ, միանշանակ ավելի ճիշտ է, քան թե մարդկանց հետ միասին, որովհետև պայմանական ասեմ, հյուսային պողոտայում երեկոյան ժամերին շատ մարդ շատ է, չեմ ասում գիշերը։ Օպերայում առհասարակ կենտրոնում իսկապես շատ է, մարդ շատ է, ու իրենք երբ որ անցնում են, այդ մի քիչ վախենալու է եւ
անհանգստացնող է, որովհետև չես սպասում, հետևից շատ արագ անցնում։ Բայց ես կարծում եմ գոտու ի հայտ գալը եւ ստեղծվելը շատ խնդիրներ կլուծի այս առումով։ Միանշանակ, հենց այդ ուզում ասել, ամեն ինչ կարող կանենք, սահմանափակենք, սովորացնենք, ասենք sense պետք անել, sense-ը պետք անել, բայց երբ որ չկա հիմնասյունը, պայմանական պատկերացրեք ավտոները կան, ճանապարհ չկա։ Այն հին ժամանակներից ձերը վերացել են, ավտոները եկել են, բայց ճանապարհ չկա։ Ինչ օրենք ուզում ես օրինի, չի կարա աշխատի, քանի դեռ ճանապարհը չկա։ Հենց ճանապարհը հայտնվել, իսկ ինֆրաստրուկտուրան ու ինչ որ թեթևակի 1 2 3 4 փողոց, այն որի մի ասում եք շատ ֆանտաստիկ ձևով փոխել ենք, ֆանտաստիկ ձևով քաղաքն է փոխվելու։ Այն փոշինելը սկսելու կճանալ, երթևեկությունը մարդկանց նյարդնելը հեշտանալու, որտեղ նույն այդ ղեկին մարդը անդադ նյարդնանում է, որտեղ անդադ պրոբկի մեջ կանգնած է ինքը, որտեղ ավտոները շատ են։ Եթե կարողանան գոնե այլ ընտրանք տանք, պայմանական ձեր ընկերոջը, որը կարող է գիշերը գնա գազ սկուտերով, նույն բանը անի առավոտը, ու տենց լինեն հազարները, որի այլ քաղաք ունենանք։ Եվ հարցակ պարկինգի խնդիրը չի լինի, պարկինգի այդ ամբողջ գոտին կարող են տրամադրել սկուտերներին եւ ինքը շատ հարց կլուծի։ Ավելի հեշտ կարամ ասեմ, մենակ մեր պրոսպեկտը ամենահիմնական բանը, չէ՞, փողոցը։ Միշնամասը, որ եթե մի քիչ լենացնենք, այսինքն այն հոսգիցը, ու ունես դնենք, որտեղ բարիերներ դնենք, որ ավտոները չմտնեին կենտրոնում, հենց մեջտեղի մասով, դեռ շատ հեշտ կարելի գնալ ու պարկինգներին չենք վնասի։ Այսինքն եթե որոշում լինի, կամ քաղաքական կամ պրոստա քաղաքային որոշում լինի, այսպես ասած, նախ կարելի անել ու առանց ինչ-որ շատ մեծ այսպես վիրահատական ձևերով, էլի գոնե սկզբի համար, հետո արդեն պարզ կլինի, որ մարդիկ եթե ընկալում են, արդեն կարելի օրինակի համար մի հատ ուրիշ փողոց վեկալել եւ պարկինգի հաշվին դա անել։ Շատ լավ, մեր հեռուստադիտողների մեծ ամաստություն, այսինքն մեզ չեն դիտում միայն Երևանում, մեզ դիտում են Հայաստանի Հանրապետության մասշտաբով եւ նույնիսկ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Այն հետաքրքիր է ու համոզված եմ մեր հեռուստադիտողների շատերին է հետաքրքիր, այս ամենը մաքսիմալ երբ կտարածվի, դա չեմ ասում բոլոր մարզերում, բայց գոնե խոշոր քաղաքներում։ Լավ նորություն ունեմ։ Արդեն տարածվել է մի ամիս առաջ, մենք Գյումրիում բացեցինք արդեն անիվ անվանվամբ Երևան Ռայթչի, ասում է գյումրեցիք, ասում է ավելի լավ ստացան օրիգինալը, հենց անիվ անվանը։ Թվով 25 սկուտերները սկսեցինք, 25 սկուտերներով, ու մի հատ հետաքրքիր բան ասեմ, մեր բիզնես մոդելը նենց է, որ ոչ թե մենք ենք այս սկուտերները տիրապետում, առնում, այլ մենք հնարավորություն ենք տալիս լոկալ բիզնեսմեններին սկսել այսպիսի բիզնես։ Պայմանական Երևանում ունենք տարբեր պարտներներ, բիզնեսներ, որոնք իրանք են առել սկուտերները ու այս բիզնեսը շահագործում են։ Ու նույնը Գյումրիում, այսինքն մեր լավ գյումրեցի գործընկերը, որը որոշել է զարգացնել քաղաքը, նա առել է ու սկսել է անիվ անվանումով։ Ու շատ ավելի հավես բան ասեմ, հենց 3 չի առաջ օրը 25-ը թվով դառան 75 ու արդեն շուտով մոտ 2 շաբաթից հասանելի լինեն փողոցներում։ Այսինքն Գյումրին արդեն ունենք, հաջորդ քաղաքներից 2-ն է, որոնք ուզում ենք անել, դա Վանաձորն է եւ Ստեփանակերտը։ Շատ լավ։ Ես համոզված եմ այլ քաղաքներից էլ կլինեն շատ խելացի թույն դեմքեր, ովքեր որ կդիմեն ու կհամագործակցեն ձեր հետ ու ամբողջ Հայաստանով մեկ է տանիվը կտարածվի։ Սիրով։ Եվ ելի լավ նորություն կա ձեզ մոտ, Edge-ում նկատեցի, որ աշխատատեղեր կան բավականին եւ փնտրում եք աշխատողներ, գործ կա։ Գործ կա, չողոքեք։ Հիմա հասկանանք հեռուստադիտողը գուցե հիմա լսի եւ գտնի աշխատանքը։ Շատ հետաքրքիր բան ասեմ, ուրեմն սաղ բաներում, ճյուղերում գործում ենք ու ոչ թե գործ ունենք միայն աշխատատեղի տեսքով, այլ ինվեստորի սկսած մինչև աշխատատեղ, այսինքն եթե դու ունես գումար, ուզում ես բիզնես սկսես, կարող ես դիմել մեզ, ձեր քաղաքում կամ նույն Երևան քաղաքում նույն բիզնեսը զարգացնել։ Եթե ուզում ես աշխատել սկուտեր տեղափոխող, զարյատկա դնող, սարքող, մենեջեր, ու տենց ճիշտ ասեմ, սաղ չգիտեմ։ Բայց շատ բան կա։ Արդեն հա, բավական շատ նշեցիք։ Ցանկացած դեպքում դիմեք Երևան Ռայթ, ունենք Facebook-ում, Instagram-ում մեջեր, կարող եք հավելվածով նույնիսկ գրել մեզ ձեր փորձը ու միանշանակ գործ կա, որտեղ ունենք 5 պարտներ, բիզնեսներ, որոնք ամեն մեկը ասում եմ մոտ 7-8 թափուր տեղ ունեն, եթե մարդ կա բերեք։ Նենց որ գործը շատ կա ու ինձ թվում է քաղաքը փոխելու համար միշտ գործ շատ կա։ Չէ՞, լավ, աշխատանքային փորձը պետք է, թե չէ։ Տեղեր կա պետք է, տեղեր կա պետք չի։ Օկեյ, շատ լավ։ Ես համոզված եմ, որ դուք այն մարդիկ եք, ովքեր որ չեք համապատակվում ինչ որ հաջողություններով, ինչ որ քայլերով ու ասում՝ վաու, մենք արեցինք սա, թույնա, ամեն ինչ ընտիրա,
Վայելենք։ Համոզված եմ, որ արդեն դուք պլանավորել եք, արդեն մի 5-6 քայլ առաջ եք գնացել ու շատ հետաքրքիր է սկուտերներից հետո հաջորդ ինչ փողոցում կտեսնենք թռչող ափսեների տեսքով ինչ-որ մի բան, թե ինչ-որ էլի թույն կրեատիվ ինչ-որ բաներ։ Ճիշտ ասած, կուզենայի մեր էլիտայի մոտ եւ ոչ էլիտայի մոտ, ցենց կորիզի մոտ, ցենց մի հատ բան առաջանար, ոնց անենք, որ Երևանը սարքենք ամենակայֆ քաղաքներից մեկը։ Օրինակ իմ համար հենց մտածում եմ, ինչ-որ մի տեղից եմ լսել, այդ իմ միտքն է չի, ոնց անենք, օրինակ Երևանում սաղ լինեն էլեկտրիկ մեքենաներ ու էլեկտրիկ փոխադրամիջոցներ։ Ունես չէ, որ ասենք, եթե մենակ լավ է, չէ, պրոստը լավ PR-ը լա։ Պատկերացնում ես, սաղ աշխարհը խոսում է, ինչ-որ մի հատ քաղաք կա, ինչ-որ մի հատ երկիր կա մոլորակի վրա, որ սաղ էլեկտրիկ ավտոներ են օգտագործում, ու հիմա մտածում ասում եմ, դա պես այդքան է դժվար չէ՞ հասնել իրականում, եթե շատ ուզենաս։ Ու Edison Tesla-ն է արմով։ Եթե վերադառնանք Երևան Ride, միանշանակ հաջորդ քայլը դա sharing electric փոքր մեքենաներն են, որոնք կլինեն քաղաքում երկու տեղանի, որ դու կարաս ցանկացած ժամանակ պայմանական ձեր ընկերը վերադառնալու։ Այսօրվա դասը բացատրում ենք։ Արդեն եթե այդ երկու ակումբները մի քիչ հեռու են իրարից, կարա լինի դեպք, չէ՞։ Արդեն կարա մեքենան վեկալի, էլեկտրական, որ մի ժամով գա երկին։ Ինքը երբեք չի փոխարինին, ինչ մեքենան առաջարկեք, որովհետև ինքը հաճույք հաստատում է ամեն ինչից ցանում։ Ինչի՞ համար եմ գնել իմ մեքենայով, իմ ավտոյից արագ է գնում, ես ցանկով կարող եմ տունել գնամ, կամ մտածում եմ, փորձեմ տնեմ, քանի րոպե եմ տուն կհասնեմ։ Ու ամեն օր այդ պատմությունը մեկը հերվից, որ օրինակ ժամանակ արդեն լրանում է, որ ինքը պետք է երկի, իր հերթն է գալիս, ես հերվում տենում եմ մի սպիտակ լուսե այսպես գալիս, մե ես եկա արդեն հասնում եմ։ Չէ, իրոք շատ թույլ է ու բացի նրա Իրանից բացի, էլի կան մարդիկ, ովքեր որ սոցիալապես էլ շատ ապահով են, ունեն լավ մեքենաներ եւ այլն, զբաղվում են լրիվ ուրիշ գործերով, բայց իրենք են գալիս են հենց այն նույն պարկինգում, որտեղ որ մենք ենք մեր մեքենաները կանգնացնում, կանգնացնում են իրենց մեքենաները, ու այդ մարդկանց մենք սովորաբար սիրում ենք տեսնել փողոցում քայլելուց շատ sense լուրջ, ասում ենք, օգ շատ լուրջ, ինչո՞ բիզնեսմեն։ Մարդը մեկ է տեսնում ենք, sense արում, ասում է, այդ մեր իմ ընկերոջը նույնիս, ասում է, չէ, ես մեկը չեմ ուզում, կարմիր ուր են, կարմիրը արա գա, դերեկ է կարմիրով գնամ։ Ու մեկ այդ մարդը 40-ից մարդ, 50-ից մարդ։ Ահա շատ է լինում։ Վերադառնալով հարցին, միանշանակ էլեկտրիկ մեք sharing car-ն է լինելու հաջորդը Երևան քաղաքում, որը ինձ թվում է էլ ավելի կարդիականացնի կենտրոնում փոխադրվելը, հատկապես եթե իրանք ունենան իրանց համար նախատեսված պարկինգներ, այսինքն պարկինգի խնդիրներուց են, քանի որ փոքր են։ Ինձ թվում է արդեն էտի լրիվ ոնց որ հիմնասյունը կդառնա քաղաքի տրանսֆորմացիայի, այսինքն հետարդարձ կապ չի լինի, էլի որ ոնց կարաս վերադարձնես։ Ես միշտ պայմանական այդ բանը ավտոմեքենայի նկատմամբ ասում եմ, ասում եմ վերադառնան Opel-ին, այսինքն լուծում չկա, ամենակ ավտո առնես քշես, այսինքն Opel-ը էտի սիմվոլիկ բան է, էլի միավորա, այսինքն ոնց անենք, որ մարդը չմտածի ես իմ կոմֆորտի համար պետք է ամեն անպայման ավտո գնեմ, կամ կար ավտո գնի, բայց իմ կոմֆորտի համար մենակ իմ ավտոն պետք է վարեմ ու ամեն անգամ, ու դեպքեր արդեն բազում են, այ հենց ոնց կարանք այ տենց այդ լուծումը դնենք ու այդ մենտալիտետը փորձենք սարկացնել մայսետը։ Շատ եմ չեմ ուզում ասել, հուսով եմ ձեզ կրկին կտեսնենք, ես ուզում ասեմ խնդրում եմ, էլի իգնորից կգաք, որովհետև թեման մեր համար շատ հավես թեմա է եւ շատ շնորհակալ ենք այս նախաձեռնության համար, որ անում եք, ու վստահ անվերջ կհարցնենք ձեզ այս թեմայով շատ բաներ, բայց ցավոք մեր ժամանակը սպառվում է։ Շնորհակալություն։ Դամա մենք սպասում ենք, համոզված եմ, երբ որ այդ արդեն մեքենաները կհայտնվեն, լսում ես զարթնի։ Նոր բան է գալիս։ Շնորհակալ ենք շատ։ Ձեզ օրվա լավ շարունակություն, մենք դիտում ենք գովազդ, որից հետո վերադառնում ենք ու շարունակենք։